Մարզի զարգացման ծրագրի ընթացքի եւ անելիքների մասին խոսելուց առաջ վարչապետը նախընտրեց ծանոթանալ մարզի սոցիալ-տնտեսական վիճակին, մակրոտնտեսական ցուցանիշներին։ Գեղարքունիքի մարզում սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների նշաձողն ամենացածրն է, արձանագրեց վարչապետը եւ հիմնավորեց. Եթե մյուս մարզերում համայնքների սեփական եկամուտների աճը 2017 թվականի համար տատանում է 15-20% սահմաններում, ապա Գեղարքունիքում նախատեսվում է 9% աճ։ Այս մասով ֆիքսում ենք, որ ձեր բյուջեները լավը չեն։ Մի բառով, ավելին շատ վատն են։ Ավելին ամենավատն են, ճիշտ եմ հիշում։ Երկրում ամենավատ սեփական եկամուտները ֆիքսում են Գեղարքունիքի մարզում։ Գործադիրի ղեկավարը նաև տեղեկացրեց, 2018-ից համայնքների բյուջեների պլանավորման գործընթացն իրականացվելու է կոշտ հսկողության ներքո։ Մենք ուզում ենք ստեղծել հավասար գործընկերային հարաբերություններ։ Մենք հարգում ենք մեր համայնքապետերի իրավունքները, որ իրանք ընտրված ղեկավարներն են այդ համայնքների։ Բայց դա չի նշանակում, որ իրենք իրենց համայնքում մի ռեժիմով պետք է ապրեն։ Մենք մեկ այլ ռեժիմով հարաբերություններ ունենք։ Խորհրդակցության ընթացքում ներկայացվեցին նաև մարզի մի շարք համայնքներում իրականացվող ծրագրերը։ Կալավանում հնագիտական զբոսաշրջության և օրգանական գյուղատնտեսության զարգացումն է խթանում, Վարդենիքում էլ համայնքի բնակիչներին աշխատանքով են ապահովում, սարերից հավաքում են բանջարեղենն ու հանձնում մթերման։ Մենք ունենք թույլ կողմեր, ոչ բնական, ոչ մարդային ռեսուրսների տեսանկյունից։ Մենք թույլ կողմը մեր մոտեցումներն ու պատկերացումներն են։ Երկու ծրագրերն էլ վարչապետին գոհացրին, խոստացավ աջակցել եւ հորդորեց օրինակ ծառայել մյուս համայնքներին։ Դավայ հուպտու։ Անայթովանյան, Երկիրն այսօր։